Բարև ձեզ, մեդիա կենտրոնն այսօր կանցկացնի առցանց քննարկում բռնության դեպք մանկապարտեզում ինչպես կանխարգելել թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Միրա Անտոնյան, Հովի երեխաների աջակցության կենտրոնի ղեկավար, Վիկտորիա Ռստակյան, մեր բակ մանկապարտեզ հաճախող երեխայի ծնող, Լիլիթ Հակոբյան, մեր բակ մանկապարտեզ հաճախող երեխայի ծնող եւ Փարանձեմ Խանգելդյան նոյեմբերի թիվ 2 մանկապարտեզի տնօրեն Նելի Խաչատրյան, Ինդիգամի զարգացման կենտրոնի համահիմնադիր հոգեբան մանկավարժ, մասնավոր նախադպրոցական հաստատությունների ասոցիացիայի հիմնադիր խորհրդի անդամ։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես տեղեկացնեմ, որ քննարկմանը մասնակցելու հրավեր ենք ուղարկել նաև Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարություն, մինչ այս պահը դեռ հաստատում չենք ստացել, որպես պատճառաբանություն նշվեց, որ մասնավոր մանկապարտեզը լիցենզավորում չունի եւ այդ պատճառով նախարարությունը իրավասու չէ։ Եվ այսպես համացանցում հայտնվեց ձայնագրություն, որում մեր բակ մասնավոր մանկապարտեզում դաստիարակն ու դայակը վախեցրել, ծեծել ու ճնշել են երեխաներին։ Մասնավոր մանկապարտեզը նշեմ, որ 3 մասնաճյուղ ունի, դեպքը տեղի է ունեցել Զեյթունի մասնաճյուղում։ Մեդիա կենտրոնը կապ է հաստատել մանկապարտեզի տնօրինության հետ, քննարկմանը մասնակցելու հրավեր է ուղարկվել նաև նրանց, սակայն Բաղրամյան մասնաճյուղի տնօրեն Անի Հայրապետյանը մեդիա կենտրոնի հետ զրույցում նշեց, որ այս պահին ձայնագրության փորձաքննություն է տեղի ունենում եւ դեպքին կանդրադառնան միայն փորձաքննության ավարտից հետո։ Քննարկումը հարգելի բանախոսներ, սկսենք Վիկտորիայից։ Վիկտորիա, խնդրեմ նշեք, որպես ծնող ինչ չափանիշների հիման վրա եք ընտրել այդ մանկապարտեզը։ Ծնողի համար ինչ չափանիշներ են ընդհանրապես կարևոր ընտրություն կատարելիս, ինչ ակնկալիք եք ունեցել եւ ինչու որոշեցիք ձայնագրիչ տեղադրել, ինչ մտավախություններ եք ունեցել, խնդրեմ։ Ինձ խորհուրդ են տվել ինձ ծանոթ մարդիկ, որոնք իրենց երեխաներին տանում են այդ մանկապարտեզ եւ ծնողները գոհ են։ Եվ ես անձամբ ճանաչում եմ այդ ծնողներին, վստահում եմ այդ ծնողներին։ Այնուհետև մենք այցելել ենք ամուսնուս հետ եւ զույգերից մեկի հետ, բալիկիս հետ մանկապարտեզ, ծանոթացել ենք շենքային պայմաններին, սենյակները, որտեղ են քնելու, որտեղ են լվացվելու, որտեղ են հաց ուտելու, որտեղ են խաղալու եւ պայմանները ոչինչ, կարծես թե լավ էին, ժամերն էլ բավական երկար էին, չնայած ես այդքան երկար չէի պատրաստվում թողնել իրենց ժամային առումով, վճարն էլ բավականին հարմար էր, 2 երեխայի համար էլ զեղչ առաջարկեց եւ մեկ կարևոր հանգամանք, որ իմ բնակության վայրին մոտ էր այդ մանկապարտեզը, այսինքն ես ենթադրում էի, որ իմ երեխայի հետ Աստված չանի մի բան լինի կամ ինքը լացի չհարմարվի, ինձ պետքա զանգեն ու ես կարողանամ մոտենալ։ Այսինքն ինքը նշեց, որ տնօրենը նշեց, որ 4 անգամյա սննդի մեջ պարտադիր օգտագործվում է միս, թարմ պատրաստված, ունեին խոհանոց, որտեղ պատրաստվելու էր ուտելիքը, այցելելու էր լոգոպեդ շաբաթը 2 անգամ, տարբեր խաղեր էին ներկայացրեց, նույնիսկ խաղալիքները ցույց տվեց, պար, երգ եւ այլն, դա այդպես ներկայացվել է մեզ։ Իսկ ինչ մտավախություններ ունեիք եւ ինչու որոշեցիք ձայնագրիչ տեղադրել։ Սկզբից ոչ մի տենց մտավախություն չունեի, երեխաներին ուղարկել եմ ամսի 30-ին կեսօրով, ապա ամսի 1-ին եւ 2-ին ամբողջ օրով եւ հենց ամսի 1-ին երեխաներս վերադարձան այլայլված, ոնց որ ուրիշի երեխաներ լինեին, անընդհատ պրոշ էին անում, որ ասենք մի քիչ նեղվում են երեխաները, ոնց են լացելուց առաջ պրոշ անում, իրենք 2-3 ժամ անընդհատ իրանց հետ ինչ խոսում էիր, այտենց պրոշ էին անում, նորմալ կոնտակտի դուրս չէին գալիս, ես ասեցի լավ երևի ստրես է առաջի օրն է, բայց իրանք տենց շատ շփվող ուրախ զվարթ երեխաներ են էլի, ասեցի լավ հեսա մի ժամ կանցնի, ոնց որ կհարմարվեն տան միջավայրին, մինչև քնելը ինչ որ տենց ստրեսային վիճակներում էին, գիշերը հանգիստ չքնեցին, ամսի 2-ին ուղարկեցի։
Ու Լուսինեին ասեցի, շատ հուզված էին երեխաները տնորենին, ասեցի, եթե իրանք այդտեղ նեղվում են, լացում են, ոչինչ, եկեք կարճ-կարճ թողնենք, եթե լացում են, զանգեք, ես գամ վերցնեմ։ Ասեց անհոգ եղեք, իրա սիրելի բառն անհոգ եղեք, ոչ մի խնդիր չկա։ Ամսի 2-ին ավելի վատ վիճակով այլայլված եկա, ես վերցնելուց դայակին հարցրեցի, հոչ են լացում, ոնց են քնում, ոնց են ուտում, որտեվ սոված էին գալիս երեխաները, հարձակվում էին ուտելիքի վրա, ես էլ մտածում եմ երևի այնքան շատ են զբաղացնում, պարում, երգում, ուրախանում, որ այդ երեխեք էներգիա են ծախսում, գալիս են ու սկսում են ախորժակով ուտել։ Դայակը նույն ձև ժպիտով, բարեհամբույր, վայ սիրելիներս, քաղցրիկներս երեխաների հետ, էս ենք խաղացել եւ այլն, ոչ մի խնդիր չկա, հանկարծ չմտածեք, մենք զարմանում ենք, բան։ Ամսի 3-ին արդեն որոշեցի ես կերակրեմ նոր ուղարկեմ երեխաներին, ժամը 10-ի կողմերը նոր ուղարկեցի ու որոշեցի, որ պետքա հասկանամ, այս երեխաները չեն հարմարվում, թե ինչումն է խնդիրը, որոշեցի ձայնագրող սարք ուղարկել։ Ու ստացվեց այն, ինչ ստացվեց այդ ձայնագրությունից հետո, եկան տուն, բացեցի, լսեցի ու ահա որ էր։ Թեև ձայնագրությանը շատերն են ծանոթ, բայց եթե հնարավոր է հակիրճ ներկայացրեք, ինչ սպառնալիքներ եւ ճնշումներ են այդտեղ։ Ահա որ էր, բացի սպառնալիքներից սկսեմ նրանից, որ երեխաները մտնում են ներս, իրենց ամենևին չեն հանգստացնում, 2 ժամ երեխաց հեկեկում է անդադար, 2 ժամ ու ոչ մեկ չի ասում, վայ բալիկ ջան, ասենք, ինչ ես լացում, ոչինչ, սենց։ Հետո սկսվում է այդ ծեծու ջարդը, այդ վիրավորանքները, իրանց հետ ոչ մի բանով չեն զբաղվում այդ ամբողջ ընթացքում, ոչ դու զգում ես խաղ, ոչ ինչ որ մի բան, միայն աղմուկ, գուլ, սենց երեխաների ձայն ու վժոց ու լաց ու իրանց վիրավորանքները, նույնիսկ կա դանակով մկրատով վիզիտ կկտրեմ, կտանեմ մութ սենյակ, ով որ խելոք չնստի ընկեր Լուսինեի մոտ է գնալու, в общем, ինչ որ սենց բաներ։ Շնորհակալություն, Տիկին Անտոնյան, ներկայացվեց միջադեպի մասին մանրամասներ։ Ծնողները, ովքեր նախընտրում են վճարովի ծառայություններից օգտվել, կարծեք թե մասնավոր մանկապարտեզում պայմանները ավելի լավ են, երեխաները քիչ են եւ այս ամենը հաշվի առնելով այդուհանդերձ փաստորեն տեղի է ունենում հետեւյալը։ Ինչպես կգնահատեք, ինչու է դա հնարավոր եւ ինչպես պետք է կանխարգելել, խնդրեմ։ Շատ լավ, նախ շնորհակալ եմ այս կարևոր զրույցին մեզ հրավիրելու համար, ցավոք սրտի 20 տարվա փորձառությունը բռնության ենթարկված երեխաների հետ աշխատելու ցույց է տալիս, որ մենք խնդիրներ ունենք շատ տեղերում եւ երեխաները, ովքեր գալիս են մեզ մոտ արդեն բավական վնասված այդ բռնությունների արդյունքում ի վերջո շատ մեծ բեռով եւ որի հետ աշխատելը ավելի բարդանում է եւ երեխայի հետ վիճակից դուրս բերելը դառնում է ուղղակի ինչ ասեմ, ուրախանում ենք, երբ որ մասնակի հաջողվում է։ Այդ վիճակները առաջանում են մի շարք խնդիրներից, այդ թվում համակարգային։ Ես չէի ուզենա կոնկրետ այս դեպքի վրա կենտրոնանալ, որովհետեւ ինչպես նշվեց ի սկզբանե, գործը գտնվում է քննության շրջանում եւ առնվազն կոմպետենտ չի լինի իմ կողմից որևէ դիտարկում անել որևէ մեղավոր է կամ մեղավոր չի։ Ես կխոսեմ երևույթի մասին եւ ընդհանրապես այն բացերի մասին, որոնք ստեղծում են պարարտ հող նման երևույթների համար եւ լավ է որ այս ծնողը արձագանքել է Տիկին Վիկտորիան, բայց շատ դեպքեր կան, որ ոչ էլ ծնողները իմանում են, ոչ էլ արձագանքում են։ Բայց մեդալը ինչպես միշտ ունի մի քանի կողմ։ Տվյալ դեպքում մենք լավ է որ շուտ ենք գլխի ընկել, որ երեխան իրեն լավ չի զգում այդ մանկապարտեզում։ Չնայած որ ծնողը նշում է, որ ենթադրում է, որ հարմարման խնդիրներ կլինի եւ այլն, առաջին սխալը կամ առաջին բացթողումը համարում են բացը հարմարման պլանի մշակման։
երեխան մի միջավայրից մի այլ միջավայր տեղափոխելը պիտի ուղեկցվի հարմարման պլանով։ Դուք շատ ճիշտ նշեցիք, գուցե կարճ ժամանակով սկզբով, որտեղ բոլորիս երեխաները այդ ամեն ինչով անցնում են։ Ոմանք գուցե արագ են հարմարվում, ոմանք միջավայր երկար է տևում, բայց որ յուրաքանչյուր երեխա մի միջավայրից մյուսը տեղափոխվելուց հաստատ ստրես է ապրում եւ խելացի մեծերը պիտի անպայման հարմարման այդպես ադապտացիայի պլան մշակեն, դա անհերքելի է։ Ես հիմա ուզում եմ խոսել այն մասին, որ տարօրինակ է առնվազն, որ մեր երկրում գործում են նախակրթարաններ, եթե լիցենզավորումը պահանջ է, ապա ինձ համար առնվազն տարօրինակ է, եթե պահանջ է։ Առնվազն տարօրինակ է, թե ինչպես կարող է երեխա ընդունել, երեխայի հետ աշխատել նախակրթական հաստատություն, կրթական, դպրոցական, չգիտեմ, բուհական, նշանակություն չունի։ Եթե պահանջը լիցենզավորման երկրում առկա է, ապա ինչպես է, որ գոյություն ունեն առանց լիցենզավորման հաստատություններ, մեկ, երկրորդ հարցը, որ կդնեի, դա լիցենզավորման պահանջներն են։ Զարմանալի չի, գիտեք, որ այդ հաստատության եւ շատ հաստատությունների տնօրեններ եւ շատ կրթական մասնավոր որևէ տիպի ասենք թե հետդպրոցական ցերեկային ժամերի զբաղվածության մշակույթի նշանակություն չունի, ինչ տիպի էլ որ լինի, համար մեկ պայմանը համարում են արտաքին, ֆիզիկական, այդ կոմֆորտի պայմանները, լավ սենյակներ են, սիրուն գունավորված, լավ կահույքով եւ այլն, որովհետեւ թե եկողի աչքն առաջի հերթին դա տեսնում, թե լիցենզավորողին է շատ կարեւոր, նրա համար է շատ կարեւոր, լիցենզավորում են միայն լավ, հարմար, չգիտեմ, լավ քառակուսիներ ունեցող, չգիտեմ, լավ տպավորիչ գույներով եւ այլն եւ այլն։ Բայց լիցենզավորումը, բացի այդ արտաքին պայմաններից, պիտի ունենա բովանդակային պահանջներ։ Բովանդակային պահանջ համար 1. Իրականում ինչպես է բովանդակությունը այդ հաստատության ներսում կազմակերպելու, ինչ է իրենց ներկայացնելու դա։ 1. Երկրորդը պետք է լինի անպայման մոնիտորինգի մեխանիզմ, ոչ թե վերահսկողության, տվյալ դեպքում ծնող օգտվել է իր երեխային հետևելու իր անհանգստությունից, իր իրավունքից եւ փորձել է հասկանալ, որտեղից է գալիս երեխայի անհանգիստ վիճակը։ Բայց մի ուրիշ ծնող կարող է դա չանի։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ, Վիկտորիան բացառություն է, որտեղ մեծ մասամբ չեն անի։ Պարզապես մտածում են, շուտով կհարմարվի եւ կանցնի։ Մոնիտորինգը դա մեր երկրում հասկացվում է որպես վերահսկողություն։ Ժամանակ առ ժամանակ պաշտոնյան կգա, կնայի ձեր փաստաթղթերը, կնայի 4 կողմը, հոսող ջուր կա, արդյոք սանիտարական պայմանները բավարարված են այս կամ այն անհրաժեշտ վայրերում եւ վերջացավ։ Բովանդակություն ոչ մեկը չի նայում եւ բովանդակություն ոչ մեկը չի կարևորում։ Ես կուզենայի հետեւյալը տեսնել մի օր մեր երկրում։ Գիտեք, լիցենզավորման պահանջ ունենալը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Անհրաժեշտությունը իր հերթին պիտի բաժանվի երկու խմբի։ Ֆիզիկական կամ չափելի պահանջներ, կա այսքան տարած, այսքան երեխայի համար եւ այլն, այն ինչ որ մենք բոլորս սիրում ենք չափել, լավն է լավը չի, եւ բովանդակային։ Բովանդակայինը որպես այդպեսին պիտի պարունակի կտոր, որը ոչ միայն վերաբերում է թե այսօր երեխեքը ինչով են զբաղվելու, վաղը ինչով են զբաղվելու, այլ աշխատուժի ներգրաման եւ աշխատուժի մասնագիտական կոմպետենտության առաջադրվող պահանջներ։ Ով իրավունք ունի, ինչ կրթության, ինչ վերապատրաստման, կոմպետենտության ինչ չափանիշներով ի վիճակի կլինի աշխատել տվյալ հաստատությունում։ Կոմպետենտությունը որոշվում է համընդհանուր չափորոշիչներով, որ կա երկրում, դրան մասնավորը իմ կարծիքով պիտի պլյուս անի, որովհետեւ մասնավորը պիտի ավելի լինի, ավելի գեղեցիկ պիտի լինի, ավելի համով պիտի լինի, ավելի գրավիչ պիտի լինի, որովհետեւ դա վճարովի է։ Ես ընտրում եմ այս ծառայությունը եւ պատրաստ եմ վճարել, որովհետեւ հասկանում եմ, ընդունում եմ կամ ենթադրում եմ, որ այնտեղ առաջարկվող պայմանները շատ ավելի լավն են կամ գոնե ինչ որ չափով ավելի շահեկան են, քան միայն վայրում։ Եվ աշխատուժի կտորը, բացի այն ինչով պիտի զբաղվեն երեխաները, ինչ կրթություն պիտի ստանան, ինչ մշակույթի հետ ինչ հաղորդակցություն պիտի ունենան, նեղ մասնագետները ինչ մասնակցություն պիտի ունենան այդ տարիքի լուրջ աջակցության կարիք ունեցող երեխաների զարգացման կարիքները բավարարելու համար եւ այլն, աշխատուժին առաջադրվող պահանջները, բացի պարզապես դիպլոմ, պարզապես ինչ որ տեղը վերապատրաստում, անպայման պիտի լինի աշխատուժի ներգրաման հատուկ չափանիշներ, որովհետեւ երեխաների հետ աշխատանքը շատ յուրահատուկ ոլորտ է։ Ես կարող եմ ունենամ կարմիր դիպլոմ, բայց չունենամ համբերություն երեխայի հետ աշխատելու,
չունենամ սեր այդ գործը անելու։ Գործ պետք է սիրով անել։ Բայց որպեսզի մյուս կողմից նույնիսկ սիրով անող մարդիկ կարող են մի օր այրվել, սպառվել։ Գործատուն պիտի ունենա հատուկ չափորոշիչ, որով ինչ հաճախականությամբ է ինքը մասնագետ հրավիրում, օրինակ հոգեբան, հենց աշխատողների հետ սուպերվիզիան իրականացնելու համար, որովհետև մեր երկրում այս ստեղծված իրավիճակում ամեն մեկս ենք սպառված։ Եկեք ընդունենք, որ նման լարվածության պայմաններում սկսած առանձին անհատական ողբերգություններից մինչև երկրի մասշտաբով ողբերգությունների ճնշման ներքո են։ Ես չգիտեմ այդ կինը ինչ վիճակում ա եղել, երբ որ այդպիսի, ինչ որ ինքը արել է, ինչ որ ես եմ լսել, դա այրված մարդու սինդրոմ է, դա պորտկում է, որը ազդարարում է, որ ես էլ չեմ կարող, չգիտեմ ոնց անել, կամ չեմ ուզում անել, բայց դա կարող ունենա շատ տարբեր պատճառներ։ Մեկ ուղղակի ինքը այս ոլորտի համար չի, բայց մյուսը գուցեև շատ լավ էլ գոհ են բոլոր իր աշխատանքից, բայց այս փուլում այրված վիճակում է եւ իրան օգնություն ապել։ Դրա համար գործատուն ի սկզբանե պիտի կանոնավոր սուպերվիզիա կազմակերպի իր աշխատողների համար եւ կանոնավոր սուպերվիզիայի պահանջը պիտի լինի լիցենզավորման պահանջներից մեկը, չափանիշներից մեկը։ Այս կօգնի, բայց չի սպառի ռիսկերի ամբողջ այդ փաթեթը։ Կլինեն իրավիճակներ, որ նույնիսկ եթե գործատուն այդ բոլոր պահանջները բավարարում է, եւ լիցենզավորումը ունի բովանդակային կտոր, եւ բովանդակային կտորի մեջ կա աշխատուժին առաջադրվող պահանջներ, եւ կոմպետենտությանը աջակցող չափանիշներ կան, աշխատուժին օգնող ուրեմն հատուկ այսպես կոչված խնամքի ծրագրեր կան այդ հաստատությունում եւ այլն, բայց այնուամենայնիվ մարդը իր տեղում չի։ Ես դες հավատացնում եմ, կլինեն եզակի այդպիսի դեպքեր, երբ մարդը տեղում չի, չենք կարող որևէ սոցիալական ռիսկ անհնար է, ընդհանրապես չժոքացնել, բայց նվազեցնել, մինիմումի հասցնել, մենք կարող ենք ու պարտավոր ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկին Խանգերդյան, նախադպրոցական կրթության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը ընդունվեց դեռ այս տարվա մայիսին, հետաքրքիր է նաև պարտադիր դրույթ է լիցենզավորումը, հետաքրքիր է որքանով է կենսունակ այս օրենքը, ինչպես է գնահատում տեղի ունեցածը եւ տիկին Անտոնյանը նշեց աշխատուժի պահանջների ու ընդհանուր առմամբ լիցենզավորման պահանջների մասին, մասնավորապես բովանդակային առումով։ Ինչ կասեք այս առումով, ինչ պրակտիկան ինչ է ցույց տալիս մինչ այս պահը ինչ մթնոլորտ է խնդրում։ Բարև ձեզ, նախ իրոք շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ այսպիսի սուր թեմայով քննարկման, բայց կուզենայի վերջապես ոչ թե մենք անդրադառնանք այս կտրուկ իրավիճակներին եւ նրանից հետո սառերես խոսակցությունը, այլ ընդհանրապես մեր երկրում վերականգնվեր հարգանքը նախադպրոցական կրթության նկատմամբ, մասնագետները գնահատվեին ըստ արժանվույն, մասնավոր մանկապարտեզ բացելը չլիներ ածը բացելու նման հեշտ տարբերակ եւ օրենքը միասնական լիներ բոլորի համար։ Ինչ վերաբերում է այս դեպքին, ես տատիկ եմ եւ ճիշտն ասած, երբ որ համացանցում տեսա, որ հայտնվել է այս ձայնագրությունը, ես չմիացրեցի, բայց երբ որ հրավեր ստացա մասնակցելու, ես պարզապես պարտավոր էի միացնել եւ շատ սրտի մեծ կսկիծով եմ ասում, որ անմիջապես ես պատկերացրի, որ իմ թորնիկի հետ այդպես են վերաբերվում։ Նախ ասեմ, որ ծնողական կրթությունը մանկապարտեզի գործունեության ամենակարևոր մասն է։ Երբ ծնողը գալիս է մանկապարտեզ եւ երեխային բերում է, մանկապարտեզի ղեկավարները, մանկական կենտրոն կլինի, մասնավոր կլինի, իրենք պայմանագիր են կնքում, չէ՞, ծնողի հետ։ Եվ այդ օրվանից սկսվում է աշխատանքը։ Եկեք ասենք, որ մեր երկրում նախադպրոցական կրթությունը հայտնվել է աղքատ բարեկամի կարգավիճակում շատ երկար տարիներ։ 94 թվականից որակավորման որևէ գործունեություն Հայաստանում տեղի չի ունեցել։ Այդ ընթացքում, այդ ժամանակահատվածի ընթացքում մանկապարտեզ են ընդունվել ոչ թե մասնագիտական կարողությունների, հմտությունների արդյունքում, այլ գիտեք ինչպես։ Եվ ինչ պահանջել այն մարդուց, ով կամ ոչ մասնագետ է, կամ մասնագետ է, որը
չի անցել նորմալ պրակտիկա, ուղղակի դիպլոմ է ձեռք բերել, ես համաձայն եմ Տիկին Անտոնյանի բոլոր ասածների հետ։ Երբ մեր հարգելի Վիկտորիան ասաց, որ գնացինք, պայմանները տեսանք, շենքը լավն է, 4 անգամ կերակրում են, հարգելի Վիկտորիա, առաջին ձեզ պետք է հետաքրքրեր ով է աշխատելու ձեր երեխայի հետ։ Նախ ես կուզենայի իմանալ ինչ տարիքի են ձեր երեխաները, որովհետև երբ որ ձայնագրությունը լսեցի, այնտեղ տարբեր խմբի երեխաներ էին եւ ինչ որ մի ժամանակ դաստիարակ ասաց, որ ավագ խմբի երեխաներ դուրս եկեք, շարք կանգնեք, գնում ենք Եթե մասնագետ է այդտեղ աշխատում, ինքը գիտի, որ երեխաները 15-ից 20 րոպեից ավելի որևէ գործունեությամբ չեն կարողանում զբաղվել, անդադ պետք է փոխել նրանց գործունեության ձևերը։ Մանավանդ այն իրավիճակում, որում հայտնվել են մեր երեխաները, մարտ ամսից սկսած, գերստրեսային իրավիճակում գումարած պատերազմական այս ամբողջ բեռը, որը հեշտ չէ մարսել, եւ միանգամից այսպես փակել այդ պատմությունը եւ սկսել երջանիկ ժպիտներով երեխաների հետ աշխատել։ Չկա այդպիսի բան։ Ժամանակ է պետք, որ այս ստրեսային վիճակը անցնի, բայց դա չի նշանակում, որ նախադպրոցական մանկավարժը պետք է Չգիտեմ, մեր մասնագիտությունը մի այլ մասնագիտություն է։ Մենք իրավունք չունենք մեր հոգսերով, մեր անհանգստություններով, մեր խնդիրներով գալ մանկապարտեզ։ Մենք երբ որ մտնում ենք մանկապարտեզ, պետք է մոռանանք այդ բոլոր դժվարությունները, եթե ընտրել ենք այդ մասնագիտությունը կամավոր։ Եվ պետք է ուղղակի լինենք երեխայի կողքին, զրուցենք նրա հետ։ Իսկ այս իրավիճակում, օրինակ ես մեր փորձից կասեմ, որ մենք ընդամենը 8 օր աշխատեցինք սեպտեմբերին, գիտեք, որ համավարակից ելնելով մենք բավականին շատ հիգիենիկ դադարներ պետք է ունենանք, որպեսզի ապահովեինք երեխաների անվտանգությունը, առողջությունը, վարակի չտարածվելը։ Եվ այնտեղ ընդամենը մի 2 ժամ է մնում, որ երեխաներին զբաղեցնենք, այն էլ որոշակի հեռավորության պայմաններում։ Կարելի է շատ հստակ գրաֆիկ կազմել, ինչպես օրինակ մենք արեցինք, հստակ առանձին խմբերը, առանց իրար հետ շփվելու, հեքիաթներով, տարբեր տեսակի զբաղմունքներով, դասերակի հետ, բակ տանելով, այդ ամեն ինչը այնպես ճկուն կազմակերպել, որ այս իրավիճակը հաղթահարենք։ Եթե մենք ուզում ենք միանգամից ամեն ինչ փոխվի մեր երկրում, դա անհնարին է։ Բայց եթե մենք այսօր ենք արդեն աշխատում մանկապարտեզում, մենք այլ տարբերակ չունենք, քան ինքնակազմակերպվել եւ համապատասխանել մեր կոչմանը։ Եթե դա մերը չի, ուրեմն պարզապես մենք պետք է թողենք ու դուրս գանք այդ համակարգից։ Հիմա այդ շրջանն է։ Եթե մարդը կոմպետենտ չէ, պետք է ինչ-որ մի կառույց լինի, չէ՞, որ մենք խոսում ենք լիցենզավորման մասին։ Լիցենզավորումը հիմա դարձել է թղթաբանություն։ Գրասում է ինչ-որ փաստաթղթեր, համապատասխանում է գրականությունը, շենքային պայմանները, գույքը եւ այլն։ Մասնագետը մնաց չգնահատված։ Ով է գնահատելու, որտեղ է այդ կառույցը։ Իսկ եթե մանկապարտեզում թիմ է աշխատում, մասնագետներ են աշխատում, նրանք անդադ գտնում են այդ նորմալ իրար հետ շփման, ինքնակրթման, ինքնազարգացման միջավայրում, քննարկումների միջավայրում եւ այդտեղ ճահճային վիճակ երբեք չի առաջանա։ Իսկ եթե մենք այսօր մտածում ենք, որ դե լավ, սպասենք մի օր շատ լավ օրենք կլինի եւ մենք միանգամից մեր խնդիրները կլուծվեն պետության մեջ, չկա այդպիսի բան։ Հիմա օրենքը ընդունվել է մայիսին, ես ինքս մասնակցել եմ ազգային ժողովի քննարկումներին, հարցեր են բարձրացրել եւ հարցը բարձրացրել եմ ես այնտեղ, տեսեք ինչ առումով։ Դուք գիտեք, որ կա առողջապահության տեսչություն, կրթության տեսչություն, սննդի անվտանգության տեսչություն եւ այլն։ Երբ որ վերցնում ենք այդ փաստաթղթերը նայում ենք, այդ ահռելի պահանջները, ուղղակի ապշում ենք, թե մենք ո՞նց ենք հասցնելու մանկավարժական բաղադրիչը տեղավորել դրա մեջ։ Հիմա, եթե մենք ճկուն չլինենք, մենք ոչինչ չենք կարող անել մանկապարտեզում, բացի երեխաների սնունդ մատակարարելուց, լվացվելու տանելուց, ասենք առավոտյան մարմնամարություն, հանգստի ճաշ, հանգստի ժամ, հետ ճաշիկ, հասկանում եք, ձգվող չի այդ ժամանակահատվածը։ Ընդամենը մանկապարտեզում աշխատանք սկսվում է, ենթադրենք ժամը 9-ից,
2.5 ժամ է մեզ մնում այդ ամեն ինչը կազմակերպելու համար, որպեսզի գոնե երեխան զբոսանքի էլ գնա, նոր հանգստանա։ Եթե մենք այդ 2.5 ժամը նորմալ չկազմակերպենք, մենք ոչինչի չենք հասնի։ Բայց այդ ամեն ինչ կազմակերպելու համար մասնագիտական հմտություններ են պետք։ Դա 8-ից 6 սրահ չի, երբ որ պրոֆեսիոնալների մենք ման ենք գալի ու չենք գտնում հիմա։ Շատ մեծ ցանկություն կա, երևի ինչ-որ ժամանակ այսպիսի բան էլ ձգողական բաներ ստեղծվեց մանկապարտեզում, որ կարելի է գնալ մանկապարտեզում աշխատել, դե ինչ են անում, որ երեխաներին պահում են, տուն են ուղարկում։ Հեշտ է, էլի ես էլ կարողանա։ Չէ, այդպիսի բան չկա։ Ճգնաժամային տարիքներ գոյություն ունեն, հոգեբանական խնդիրներ գոյություն ունեն։ Այս ամեն ինչը բարթել միայն մանկապարտեզների կամ նախադպրոցական կենտրոնների կամ մասնավոր կենտրոնների վրա շատ հեշտ է, բայց պետք է գործող օրենք լինի։ Օրենքը ընդունվել է, շատ լավ է։ Մենք տարիներ շարունակ սպասում ենք օրենքի ընդունմանը։ Շատ ասեցին, որ այս օրենքը շատ երկար ծավալուն օրենքը եւ բոլոր հարցերը լուծում են, բայց օրենքի հետ պետք է ենթաօրենսդրական ակտեր, չէ՞, որ օրենք սկսի գործարկվել որակավորման գործընթացը։ Ուսուցիչները արդեն այդ process-ների մեջ են տարիներ շարունակ, մեր մասնագետները ոչ, որ վերապատրաստումներ լինեն պարբերական, ոչ թե ժամանակ առ ժամանակ, 3-4 տարին մեկ, որ ներառականությունը մենք ապահովենք, չէ՞ որ պետությունը ընդունել է համընդհանուր ներառականության գաղափարը։ Չկան այս փաստաթղթերը։ Ես էլի հասկանում եմ, որ այս իրավիճակը ահագին բան հեռացրեց, ահագին բաներ մնացին անավարտ, բայց մանկավարժի մասնագիտություն ընտրած մարդը ինքը պետք է շատ պատասխանատու անձնավորություն լինի։ Ինքը պետք է հասկանա, այս որ անընդհատ ասում են ապագա սերունդը հիմա է ուզում այդ ամեն ինչը։ Այսօր մենք երեխաներին պատրաստում ենք 10 տարի հետո մենք չգիտենք գիտությունը ինչ թռիչքի զարգացում կունենա եւ մենք ինչ ենք սովորեցնելու այս երեխաներին հիմա, եթե մենք պատրաստ չենք։ Եթե մենք չենք հասկանում հոգեբանություն չգիտենք, որ երեխային պետք է պարզապես երջանիկ կրթություն ապահովել, պետք չի ծանրաբեռնել գիտելիքներով, պարզապես կազմակերպված, հետաքրքիր օր պետք է կազմակերպել նրանց համար։ Այսինքն գլոբալ հարցեր են եւ պետությունը այստեղ չկա։ Երկար ժամանակ չկա, մենք էլ ենք փնտրում, չենք գտնում, մենք անդադ կոնտակտի մեջ ենք ուզում մտնել պետական լիազորմանի նախադպրոցական բաժնի մասնագետների հետ, չի ստացվում, դրա համար մենք ստեղծել ենք ուսուցիչների ուսումնափորձարարական համայնք Facebook-յան խումբը, որտեղ համախմբվել են եւ պետական, եւ ոչ պետական, եւ մասնավոր, եւ գերատեսչական մանկապարտեզների մասնագետները, եւ մենք 0-ից սկսել ենք աշխատել միասին։ Ինչ բաներ են կազմակերպում, մեր փորձն ենք իրար տրամադրում, օգնում ենք իրար, որովհետև տարբերակը սա է։ Կամ պետք է մենք շարժվենք առաջ, կամ մենք, չգիտեմ, պետությունից այդքան ակնկալիքներ ունենալ պետք չէ, բայց պետությունն էլ իր գործառույթները պետք է կատարի։ Շնորհակալություն։ Տիկին Խաչատրյան, եթե հնարավոր է դուք եւս անդրադարձեք այս օրենքին, քանի որ նախկին նախարար Արայիկ Հարությունյանը որակել էր որպես հեղափոխական օրենք եւ նաեւ նշել էր վերապատրաստումների ինստիտուտի մասին, ընդգծել էր, որ ներկայում լուրջ խնդիր կա մասնավոր մանկապարտեզների վերահսկման հետ կապված, սակայն այս օրենքով ներդրվելու է նաեւ վերապատրաստումների ինստիտուտը։ Որքանով է օրենքը կենսունակ, ինչ փոխեց այս օրենքը տվյալ ոլորտում։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Առաջի հերթին ես ուզում եմ Տիկին Ռստակյանից ներողություն խնդրել անձամբ իմ անունից, իմ գոլեգաների անունից եւ բոլոր մանկավարժների անունից, մեծատառով մանկավարժների անունից, որովհետեւ սա սարսափելի միջադեպ է, որը իրավունք չուներ տեղի ունենալու անկախ նրանից մասնավոր թե պետական սեկտորում։ Ես չեմ ուզում խնդիրը տեղափոխեմ մասնավոր ոլորտ, որովհետև ցավոք սրտի սա առաջի դեպքը չէ, պիտի բոլորս աշխատենք այն ուղղությամբ, որ ոչ մի տեղ չլինի այս խնդիրը, ոչ մասնավորում, ոչ պետականում։ Ուզում եմ մի փոքր անդրադառնալ օրենքին։ Ես շատ ուրախ եմ, որ այս օրենքը
վերջապես ընդունվեց բազմաչարչար երկար տարիներ բոլորը սպասելով, ամեն մեկս մեր տեղից պայքարելով, այո, բացերը շատ էին եւ ես այս միջադեպի մեջ տեսնում եմ երկու մեծագույն խնդիր։ Առաջի խնդիրը դա համակարգային խնդիրն է, որ մինչ այժմ չկար վերահսկողություն եւ այո, ոնց որ ԱՁՆ-ներ, ինչպես վարսավիրանոցներ եւ ցանկացած խանութ, այնպես կարելի էր մի ցուցանակ փակցնել, չլինելով ընդհանրապես մասնագետ ոլորտի, ստանձնել երեխաների հետ դժվարին աշխատանքի պատասխանատվությունը։ Բայց օրենքը մեզ խոստանում է կարգավորել այս հարցը եւ 2021 թվականի մարտից սկսվում է բոլոր հաստատությունների լիցենզավորման գործընթացը, անկախ նրանից մասնավոր են, ինչպիսի ծառայություն են մատուցում։ 23 Նելի ջան, մասնավորները 23։ Մինչև 23 թվականի հունվարը ավարտվում է Տիկին Փարանձը, բայց սկսվում է 21 թվականի մարտից, սակայն դեռ չկան ենթաօրենսդրական այն ակտերը, որոնց մասին խոսեց Տիկին Փարանձը, նոր չափորոշիչները չկան լիցենզավորման, իսկ հների մասին ես կուզեմ անդրադառնամ, ինչպես Տիկին Անտոնյանը եւ Տիկին Փարանձը, տեսեք խնդիրը ինչու՞մն է, այո, մետրը վերցրած գալիս են չափում են բոլոր սեղանի բարձրություն, աթոռի բարձրություն, լույսի ճառագայթի անկյուն, որը պիտի ճիշտ պահպանվել, ես ընդունում եմ եւ համամիտ եմ, որ այդ բոլորը շատ կարեւոր են։ Ինչ վերաբերվում է դաստիարակին, այո, ստուգում են դաստիարակի բարձրագույն կրթության եւ համապատասխան մասնագիտության դիպլոմը, որը ցավոք սրտի Հայաստանում այնքան մեծ համակարգային խնդիր է, որ մենք բոլորս շատ լավ գիտենք ու գիտակցում ենք, որ դիպլոմ ունենալը դա դեռևս չի նշանակում մասնագետ լինելը մանավանդ նախադպրոցական կրթության ոլորտում։ Առաջին հերթին, ինչպես նշեցին իմ գոլեգաները, անհրաժեշտ է ապահովել շարունակական կրթության, վերապատրաստումների, ինքնակրթության այնպիսի մեխանիզմ, որ այս բնակավարի աշխատողը մոտիվացված լինի վերապատրաստվելու, ինքն իր վրա աշխատելու, որովհետև իրականում կար կրթության ազգային ինստիտուտ, իմիջիայլոց ես էլ եմ այնտեղ անցել որպես տնօրեն վերապատրաստում, բայց չեմ կարծում, որ այն ամեն ինչը ինչ եղել է, բավարար է եղել եւ դրա համար էլ մենք այսօր ունենք այն ինչ ունենք եւ մասնավոր եւ պետական ոլորտում։ Անկեղծ չեմ ուզում առանձնացնել խնդիրները, այո, մասնավորի խնդիրը նա է, որ մինչ այսօր չի եղել վերահսկողություն եւ ամբողջ պատասխանատվությունը եղել է տնօրենի բարեխղճության, անձնային որակների եւ մասնագիտական պատրաստվածության վրա եւ ցավոք սրտի տեսնում ենք, որ միշտ չի որ դա իրականացնում է, բայց ես կուզեմ այստեղ մի կարևոր խնդրի նույնպես անդրադառնալ, ծնողը նշեց, որ գնացել են, տեսել են բոլոր շենքային պայմանները ու նման բաներ։ Տեսեք, պարոն Տիկին Խանգերձյանը նույնպես անդրադարձավ այդ հարցին, ես կարծում եմ, որ այն առաջարկը հիմա որ պիտի անեմ ես, պետք է ամրապնդվի օրենքով բոլոր պարտեզների համար, եւ պետական եւ մասնավոր, որը մենք մինչեւ օրս չունենք ու դա շատ լուրջ խնդիր է առաջացնում, խոսքը գնում է երեխայի ադապտացիայի շրջանում, ծնողի ներկայության մասին պարտեզի ներսում, նույնիսկ խմբի ներսում։ 10 տարի ես յուրաքանչյուր ծնող, որ եկել է, գրել է, հարցրել է մեր պայմանների մասին, միշտ շեշտում եմ, որ գեղեցիկ կարող ենք բոլորս խոսել եւ ներկայացնել նույնիսկ այնպիսի բաներ, որ չգիտեմ, գոյություն ունեն թե չունեն։ Միայն ներկա լինելով խմբասենյակում, չեմ ասում խոհանոցում, այսինքն պետք է պահպանել բոլոր կանոնները սանիտարական եւ խոսքը դրա մասին չէ, բայց գեղեցիկ ներկայացնելը դա դեռ չի նշանակում իրականությունը ներկայացնելը։ Ես հորդորում եմ բոլոր ծնողներին, կլինի դա մասնավոր, թե նույնիսկ պետական սեկտոր, որովհետև խնդիրները նույնն են, առաջի հերթին շենքային պայմաններից, ուտելուց եւ ամեն ինչից ծանոթանալ ծրագրերին, ովքեր են ծրագրերի հեղինակները, ինչ սկզբունքներով են գրել, ինչ չափորոշիչներ են կիրառել ծրագրերի համար, ովքեր են իրականացնում տվյալ ծրագիրը տվյալ հաստատությունում եւ այնուհետեւ ծանոթանալ խմբավարների, դաստիարակների, դայակների հետ անվանեք ինչպես կուզեք, այն մարդկանց հետ ովքեր որ աշխատելու են ձեր երեխաներին, որովհետև դա ամենաթանկն է, որ մենք բոլորս ունենք ու հանձնում ենք այսպես չմտածելով, բա ում եմ ես տալիս իմ երեխային, ով է այն պատասխանատուն, տնօրենն է միանշանակ,
բայց ծնողը ընտրելուց պիտի նաև մտածի ոչ միայն ներկայացրած բանավոր պայմանները եւ շենքային, այլ տեսնի ով է աշխատում։ Գիտեք, այո, մասնագիտական բրենաութի մասին խոսվեց, ես ուզում եմ խոսել նաև մասնագետի Տիկին Փարանձեմը ինձ հետ կհամաձայնվի, մենք այս հարցով շատ ենք իր հետ խոսել, որ երբեմն մեզ ստուգողները իրար նշած շեղում են աշխատանքից, պարտադրելով ժամերով լրացնել մեր աշխատանքային պլանի տետրները, հետևենք այս տողին, հետևենք այս հեղինակին, ինչու այսպես արված, չգիտեք, երբ որ իրենք գալիս են ստուգելու բաց դասերը, հա, կամ հանդեսները, որոնք ընտիր գրված են եւ ընտիր ներկայացված են, թեկուզ եւ ես տեսնեմ եւ միևնույնն է, դա ինձ չի տալիս այն իրական պատկերը, ինչ առօրյայում կատարվում է խմբում, ինչպես է ինչ մեթոդներ են կիրառում իմ երեխայի հետ աշխատելուց, ինչ բառեր եւ ինչ տոնայնություն է օգտագործում իմ երեխայի հետ աշխատելուց։ Ես շատ ավելի կարևորում եմ այս ամեն ինչը, քան 3 տառ ավել սովորելը կամ 3 գույն ավելի շուտ սովորելը, քան մյուսները բարը եւ մնացած ամեն ինչը։ Մասնագետը պետք է ունենա էմպաթիա երեխայի նկատմամբ եւ եթե նա չունի ոչ մի դիպլոմ, ոչ մի կեղծ վերապատրաստումներ, թղթի վրա գեղեցիկ նշաններ չեն կարող ոչինչով օգնել։ Երկրորդ հարցը, որ ես կուզեմ այստեղ անդրադառնալ, շատ հաճախ բարձրացնում են տարբեր հարթակներում, սոցիալական մեդիաներում, դա տեսահսկման մեխանիզմն է, որ ես կարծում եմ, որ չափորոշիչների մեջ անհրաժեշտ է վերաբերվում է նաև պետական մանկապարտեզներին, նորից եմ ասում, որովհետև խնդիրը համակարգային է եւ վերաբերվում է բոլորիս։ Ես ինքս դեմ եմ առցանց դիտման 24 ժամ, որ ծնողը տանը նստի սուրճ խմելուց ոտքը ոտքին գցի, իսկ ինչի երեխան առաջինը չի կանգնել հանդեսին, իսկ ինչի երեխան երկրորդը հանդես։ Բայց ցանկացած ծնող պետք է իմանա, որ կա տեսահսկում 24 ժամյա եւ ցանկացած պահի, երբ որ ծնողը ունի խնդիր, կարող է մոտենալ տնօրինությանը, խնդրել, պահանջել, օրենքով արդեն թույլատրված, որպեսզի իրեն ցույց տան երեխայի առօրյան, հա, կամ այն հատվածը, որը որ անհանգստացնում է։ Այս հարցերը մենք քննարկում ենք մեր մասնագիտական թիմում, մասնավոր նախադպրոցական հաստատությունների ասոցիացիայում, բայց ելի եմ ասում, կան հարցեր, որոնք միայն մասնավորներին չեն վերաբերվում։ Իհարկե ընդունում եմ, որ մասնավոր այն հատվածը, որը դեռ լիցենզավորված չի, շատ ավելի խոցելի է ծնողների համար, վերահսկողություն չկա, բայց իրականում կա, բայց սրանք համակարգային խնդիրներ են, որոնք պետք է պետությունը լուծի եւ օրենքով ամրագրի եւ անդրադառնա, կուզեմ նաեւ կանոնադրության օրինակելի նախագծին անդրադառնալ։ Շատ ուրախ եմ, որ մեր ասոցիացիային դիմեց նաեւ նախարարությունը, խնդրելով, որ մենք նույնպես մասնակցություն ունենանք հանրային քննարկմանը, մեր դիտարկությունները եւ առաջարկությունները այդ փաստաթղթի վերաբերյալ ներկայացնենք։ Ինձ համար շատ ցավալի մի կետի հասանք, դաստիարակի պարտականությունների նկարագրությունը։ Գուցե ես հիմա այսպես ինչ-որ բառեր ճիշտ չարտահայտեմ, բայց ընդհանուր միտքը նա է, որ մենք առաջարկեցինք, որ այդտեղ որպես առաջին կետ պետք է մտցնել, որը որ չկար նշված, որ դաստիարակի անմիջական ու գլխավոր առաջին պարտականությունը երեխայի ֆիզիկական եւ հոգեբանական անվտանգությունը ապահովելն է։ Եթե չամրագրվի սա, ստացվում է, որ օրենքի առաջ ոչ մեկս պատասխանատու չեն, հա? Առաջի հերթին պետք է ամրագրել, որ եւ հոգեբանական եւ ֆիզիկական անվտանգության եւ առողջության պատասխանատուն է դաստիարակը, դայակը, անմիջապես աշխատող երեխայի հետ, հետո նոր ներկայացնել մյուս պահանջները, կրթությունը համապատասխանի եւ նման բաներ։ Շատ լավ, շնորհակալություն, ես կցանկանայի, որպեսզի բանախոսները անդրադառնային Տիկին Խաչատրյանը նշեց տեսախցիկների մասին, այս հարցին դիտարկմանը անդրադարձել էր նաև նախկին նախարար Արայիկ Հարությունյանը, երբ հետաքրքրվել էին արդյոք դիտարկվում է, հա, տեսախցիկներ տեղադրելու հարցը, նշել էր, որ դա վատ պրակտիկա է համարում եւ հոգեբանական խնդիրներ կարող է առաջացնել։ Սա որպես վերահսկողական մեխանիզմ որքանով եք ճիշտ համարում։ Ես կուզեմ մի փոքր օրինակ բերեմ։
բառացիորեն վերջերս մեզ մոտ կատարված իրադարձությունից նորից եմ ասում, առաջին հերթին այո, վատ պրակտիկա է, ես դեմ եմ, որ լինի առցանց դիտում ծնողների կողմից, դա կստացվի, որ մենք ապահովում ենք նոր սերիալ Հայաստանում եւ իրականում այո, շատ կխանգարի մեր աշխատանքին, բայց պետք է տեղադրված լինեն տեսաձայնագրիչ սարքեր բոլոր մանկապարտեզներում եւ տեսաձայնագրությունը պետք է անհրաժեշտության դեպքում հասանելի լինեն մասնագետներին, մասնագիտական թիմերին, ծնողներին ըստ կարիքի։ Ես սրանք համարում եմ շատ տարբեր բաներ։ Առցանց դիտումը եւ տեսաձայնագրություն ունենալը, որը որ անհրաժեշտության դեպքում մենք մի փոքրիկ դեպք ունեցանք ես վերջերս, որ մեզ մոտ ծննդյան տարեդարձ էինք նշել, իսկ մեզ մոտ սովորությունը այսպես է, տարեդարձի արարողությունը առավոտյան ժամին ենք, այսպես քանի բալիկները թարմ են, երկով պարով ամեն ինչը իրականացնում ենք, իսկ տորթը ուտում ենք քնից հետո, որպեսզի ճաշից առաջ չուտենք եւ դա չխանգարի եւ այսպիսի մի արձագանք եղավ ծնողներից մեկի կողմից, որ երեխան տանը ասել էր, որ մենք այդ տորթը չենք կերել, որը որ մենք ծնողներին տրամադրել էինք նկարները եւ տեսաձայնագրությունը, որ մեզ մոտ այսպիսի միջոցառում էր անցել։ Քանի որ մենք ունենք տեսաձայնագրող սարքեր եւ ծնողը ժամանակին էր մեզ դիմել այդ խնդիրով, ես ուղղակի հրավիրեցի ծնողին, նաեւ սկրինշոթեր արեցի տեսաձայնագրությունից եւ ծնողը համոզվեց, որ իրոք երեխաները օգտվել են այդ ամեն ինչից, ուղղակի քնի ժամից հետո։ Սա այն մեխանիզմն է, որը որ ես եմ առաջարկում, այո, ես դեմ եմ, որ ծնողը առցանց ամբողջ օրը նստի հետևի, որովհետեւ դա շատ լուրջ աշխատանքային խնդիրներ կառաջացնի եւ այն խնդիրները, որը որ նախկին նախարարն է նշել, բայց պետք է ունենալ եւ ապահովել ծնողներին եւ ցանկացած խնդիր փարատել։ Գիտեք, այստեղ խնդիրը վստահության մեջ է։ Եթե ծնողը վստահում է այն համակարգին են հաստատությանը, որտեղ որ իրենք գնացել են, այսինքն այն, որ ես նշեցի, ծնողը ճանաչում է մասնագետներին, ովքեր որ աշխատում են երեխաների հետ, ծնողը ներկա է եղել մի առժամանակ, կլինի 1 շաբաթ թե 1 ամիս, ադապտացիայի շրջանը այնպեսին է, որ շատ առանձնահատուկ է, յուրաքանչյուր երեխա ունի իրեն բնորոշ ժամանակաշրջան։ Այդ դեպքում նման խնդիրներ չեն առաջանա, երբ որ կա փոխվստահություն, կարծում եմ նաև չի լինի գաղտնի ձայնալսումներ, որովհետև ծնողը կիմանա, որ ցանկացած հարցով, որ դիմի տնօրինությանը, կստանա ոչ թե կտրուկ պատասխան կամ քողարկող պատասխան, որ ամեն ինչ լավ է, այլ պետք է կառույցը ընդհանրապես նախադպրոցական լինի, պետական թե մասնավոր, պիտի բաց լինի խնդիրները քննարկելու եւ լավագույն լուծումներ գտնելու։ Այնպես չի, որ որևիցե մեկս երբևիցե որևիցե մի խնդիր կամ սխալ չենք ունեցել, բայց մենք ընտրում ենք գիտակից մարդիկ ընտրում են խնդիրները քննարկելու եւ լավագույն լուծումներ գտնելու ճանապարհը եւ ոչ թե քողարկելու կամ հարձակվելու։ Շնորհակալ եմ Տիկին Անտոնյան, խնդրեմ ձեր տեսակետը եւ տեսախցիկների տեղադրման եւ ընդհանուր առմամբ ինչ չափորոշիչներ են հակառակ։ Ես էլ եմ աշխատում կենտրոնում, իհարկե աշխատում ենք շատ դժվարին վիճակում գտնվող երեխաների հետ, ներառյալ ընտանիքում կամ փողոցում սեռական բռնության ենթարկված երեխաների հետ, շատ բարձր կոնտինգենտի հետ ենք աշխատում, բայց ես շատ դիսկոմֆորտ կզգամ, եթե աշխատեմ, իմ գործը անեմ տեսախցիկների առջև։ Գիտեք, տեսախցիկների առջև կլինի ինչ-որ դիսկուսիա վարել, իրար հետ ինչ-որ բան քննարկել եւ այլն։ Բայց մարդը պիտի վստահ, ոչ թե ցուցադրական աշխատի, մի բացառեք, որ եթե տեսախցիկ կա, շատ բան կարա լինի ցուցադրական։ Հատուկ ասում ես հենց դրա համար, որ նայողները բավարարվեն, այսպես ասած։ Շատ ճիշտ ասում է գոլեգան Նելին, փոխադարձ վստահության այդ մթնոլորտի հետ կապված ոչ մի վերահսկողություն դեռ հայտնի չի մեր փորձում դեպք, երբ որ լավ մտածած վերահսկողությունը նվազեցնում է ռիսկերը, նման բան չկա։ Վերահսկողությանը մարդիկ արագ հարմարվում են, վերադասավորվում են, այսպես նիշան, վերադասավորում են այնպես, որ հարմարվեն վերահսկողի պահանջներին, բովանդակության մեջ ամեն ինչ գրեթե թողնելով նույնը։ Դրա համար կոմպետենտությունը ես ավելի կարևոր չափանիշ եմ համարում, եւ եկեք չմոռանանք, եթե Վիկտորիայի նման ծնողները հետաքրքրված են եւ իրանց երեխաների հետ նույնիսկ կարող են ապահովության համար լսել եւ այլն,
Այնտեղ որտեղ ես եմ աշխատում, ինձ թույլ է տալիս հարցերը նայել նաև այն մյուս տեսակետից։ Իսկ ինչ անեն այն երեխաները, ում ծնողները այդ հնարները չգիտեն, իսկ ինչ անեն այն ոչ այնքան երջանիկ երեխաները, ում ծնողները կամ չեն հասցնում, կամ չեն կարևորում, կամ չեն գիտակցում, կամ պատրաստ չեն զգում, կամ իրենց թույլ չեն տա դա անել, կամ երբևէ երկխոսության անհարմար կզգան նույնիսկ երկխոսության մեջ մտնել մասնագետի հետ, որովհետև կա ավանդույթ, կա մանկապարտեզ եւ կա մասնագետ, ես իմ երեխային բերել եմ, տվել եմ մասնագետի ձեռքը, ես ուզում եմ հանգիստ լինել իմ տանը, ոչ թե վերահսկել այդ մասնագետի աշխատանքը կամ հարցնել բախվորած ոնց եղավ, ինչ եղավ։ Ինձ թվում է պիտի կառույցը, ծառայություն մատուցող կառույցը պիտի թափանցիկություն ունենա։ Եվ թափանցիկությունը կարելի է ապահովել ոչ թե ուղղակի վերահսկողության մեթոդներով, այլ երկխոսություններ ձևավորելու միջոցով։ Ինչու հնարավոր չի, օրինակ, տնօրենը ինքը ամեն օր երեխաների, ճանապարհելուց տուն, ճանապարհելուց երեխաների դեմքի արտահայտությունից, տրամադրությունից ու իր փորձը հաշվի առնելով, մոտավորապես պատկերացնի, թե այսօր երեխեքի օրը ոնց է անցել։ Ինչու հնարավոր չի, օրինակ, ծնողներին հավաքել ժամանակ առ ժամանակ, ընդ որում այդ դեպքում նաև հնարավոր կլինի պասիվ ծնողներին մասնակից դարձնել գործընթացներին, հարցնել երեխաների տպավորությամբ են գալիս, չեզոքացնել այն ձեր ասած դեպքի հետ կապված հանելի, որ ասում եք իրականում այդպես չէր, բայց ասենք երեխեն կարա պատմի, գիտենք երեխեն կարա երևակա, երեխեն այս ամեն ինչը հավասարակշռել է ուզում։ Որևէ մի կոնկրետ մեթոդ հատկապես վերահսկողականը այդպես շատ ասելով, մեզ երբեք չի ապահովում որևէ թափանցիկություն։ Դա բացախոսությունն է ավելի շատ, իրար հետ նստել եւ խոսելը, որովհետեւ ծնողը եւ դաստիարակը միասին հանուն երեխայի են աշխատում։ Ուղղակի այստեղ դաստիարակը, հատկապես երբ խոսում է վճարովի ծառայության մասին, ծնողը մի հատ էլ վճարում է լրացուցիչ, ուզում է համախոհ ունենա եւ ուզում է վստահ լինի, որ այն մեթոդները, որ իր համար է հասկանալի ու ընդունելի, եկեք ընդունենք, որ կարող են լինել ծնողներ, որ դաստիարակության մեր առաջարկների հետ համաձայն չլինեն։ Այդ երկխոսության միջոցով, ինչու հատկապես այսպես, ձեր երեխայի դեպքում այս անհատական մոտեցմամբ, ծնողի օր ունենա, ծնող երեխա իրար հետ հոգեբանը նստի միասին դիտարկի, այսինքն ինքը հաստատությունը պրոակտիվ լինի ծնողների ներգրավման մեջ, ոչ թե մենակ ակտիվ ծնողները վերահսկել, ասածը սա է։ Ինչ վերաբերում է վերապատրաստման հաստատությունների, մեր երկրում արդեն ավանդույթ է դարձել այս վերջին շրջանում, եթե մի բանից ողջ են, ուղղակի փակում են։ Իսկ ինձ թվում է, եթե մի բանից դրանք ինստիտուտներ են, ես ինստիտուտ հասարակական ինստիտուտ նկատի ունեմ, վերապատրաստման կառույցները որպես այդպիսին կարող է այսօր մեզ չեն բավարարում իրենց բովանդակության, իրենք գուցե նորացման կարիք ունեն, վերանայման կարիք ունեն, բայց որևէ մեկ կժխտի, որ մասնագետները կարիք ունեն պարբերական գիտելիքների թարմացման։ Ինչ որ մի ձև պիտի մտածել, կամ այդ ինստիտուտի աշխատանքն ենք արդիականացնում, վերանայում, բովանդակությունը հարմարեցնում այսօրվա մասնագետների պահանջներին եւ ծնողների ակնկալիքներին, կամ, չգիտեմ, ինչ որ մի այլ բան ենք մտածում, բայց ինչ որ մի բան ասել, սա այլևս պետք չի ու վիրահատական մեթոդով ուղղակի դրանցից ձերբազատվել, որովհետեւ դեռ վատ է մենեջմենտը, որովհետեւ ընդդեղի գիտելիքը չի համապատասխանում այսօրվա պահանջներին, բովանդակությունը եկեք փոխենք, ոչ թե տարիներով, ավանդույթներով ձևավորված ինստիտուտները, որոնք պահանջ են բավարարել, հանրային պահանջ են բավարարել, ինչի են ժամանակին կարողացել ինչ-որ մակարդակ նվազագույն ապահովել, հենց այդ տեսակ աշխատող ինստիտուտներով, եկեք չաշխատողը դարձնենք աշխատող, ոչ թե վիրահատենք շպրտենք, հատկապես եթե վիրահատել շպրտելուց հետո փոխարինող որևէ բան չենք առաջարկում, հիմա տեսեք, այս ֆեյսբուքյան բացախոսության պայմաններում, Վիկտորիան ու շատ ծնողներ լիքը հարցերի պատասխան կարողանում են ստանալ ֆեյսբուքյան մակարդակում ու այնտեղ ով ասես կա։ Այնտեղ կա, չգիտեմ ինչ մեթոդների տիրապետող մասնագետ, չգիտեմ ինչ մոտեցումների կամ ինչ քաղաքական իդեա, Facebook ամենակաղաքականացված հարթակն է դարձել հիմա։ Մեր երեխաները պիտի զերծ մնան այդ ամեն ինչից, ծնողները ազդվում են այդ ամեն ինչից, ինչ որ մի մասնագետ ասում է, գիտեք, վատ են վարվել ձեր երեխայի հետ։ Մի ուրիշն ասում է, չէ, կարծում եմ այնքան էլ վատ չեն վարվել։ Այս մակարդակի, այս մակերեսայնության նման լուրջ խնդիրներ քննարկելը համարում եմ պրոբլեմ, համարում եմ այդ ինստիտուտների թերացումը։ Երբ որ ընդեղ թերացել ենք, այս ամեն ինչը թացի չորի հետ խառնվելով, եկել է մակերեսային հանրային քննարկման տիրույթ, մասնագիտական հարցերը ներողություն չեն կարա լինեն հանրային քննարկման տիրույթի, դա հատկապես մասնագիտական հանրույթի քննարկման առարկա է։
Դժվար թե ես ինժեներական հարցեր կարողանամ օրինակ լավա մտածված կոնստրուկցիան թեված, ես ուղղակի սպառող եմ, սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ սպառող։ Ինձ պետք է լավ որակի մանկապարտեզ, որից ես ծառայություն ստանամ։ Ինձ պետք է լավ որակի սոցիալական ծառայություն, որտեղից ես ծառայություն ստանամ։ Միակ բանը, որ ես կարող եմ անել հանրային տիրույթում, բավարարվածության մակարդակի ստուգումն է։ Արդյոք սպառողները բավարարված են այն ծառայությունից, որը ստանում են։ Բայց մասնագիտական հարցերի քննարկումը, մեթոդը ճիշտ էր, սխալ էր եւ այլն, ինձ համար այդ հասկանալի չի, անկեղծ։ Նույնիսկ չգիտեմ, արձագանքեմ նման գրառումներին թե չարձագանքեմ։ Լավ հասկանալով ծնողներին, որ տեսեք, մի ուրիշ խնդիր էլ կա, ծնողներ կան պրոակտիվ են, իրանք փնտրում են հարցերի պատասխան եւ իրանք գտնում են այդ հարցերի պատասխանները։ Բայց ես միշտ դարձյալ երևի այդ իմ աշխատանքի բնույթից է գալիս։ Իմ հայացքը ավելի շատ, իմ ֆոկուսը ավելի շատ ոչ թե այն ծնողների վրա է, ովքեր կփնտրեն, գուցե մի օր կգտնեն իրենց հարցերի պատասխանը, այլ այն ծնողները, որ չեն գիտակցում, որ այդ հարցերը կան եւ այդ հարցերը պիտի իրենց հետաքրքրի։ Այլ այն ծնողների համար, որ ամոթ են զգում կամ այդ ռիսկը չունեն հարցեր բարձրացնելու եւ այլն։ Ուրեմն լուծումը որտեղ է։ Ես շատ ուրախացա, որ դուք ասոցիացիա եք ձևավորել։ Ավելին կառաջարկեի, որ մարդկանց հետ, երեխաների հետ աշխատող կառույցները, անկախ նրանից, որ պատուհանից են խնդրին նայում, մանկավարժի պատուհանից են նայում, հոգեբանի պատուհանից են նայում, սոցիալական աշխատողի թե մի այլ, նրանք լավ կլինի, որ դաշտ կա ընդհանուր, որտեղ համագործակցության իսկապես շատ մեծ հնարավորություններ կան եւ շատ մեծ պահանջ, հասարակական պահանջ։ Ծնողի հետ սոցիալական աշխատողն է աշխատում, դուք աշխատում եք երեխայի հետ, երեխայի անձի հետ աշխատում է հոգեբանը, սրանք տվյալներ են, որոնք ամբողջացնում են պատկերը։ Այդ դեպքում փոխանակ սև-սպիտակ, այո, ոչ, մակերեսային ինչ-որ հարցադրումներ դրվեն ու քննարկվեն, հարցը կնայվի համակողմանի եւ ծնողների շահերից, եւ մասնագետների շահերից, եւ առաջին հերթին իհարկե երեխաների շահերից։ Մենակ այս տեսակ քննարկումներն են, որ հավասարակշռված կարծիքներ կձևավորեն հանրության մեջ։ Մինչդեռ մենք հիմա տեսեք, կարող է այս ձայնագրությունից հետո շարժում առաջանա մերժել բոլոր մասնավոր մանկապարտեզները։ Լավ բան ասա, իհարկե ոչ, որովհետև լավերն էլ կան ու շատ կան հավանաբար, հա, կամ ընդհանրապես մերժել, չգիտեմ, ինչ դիպլոմով մարդկանց ընդունել է այս ոլորտ։ Այսինքն այս Facebook-յան քննարկումները կարող են բերել այնպիսի իրավիճակների, որոնք ավելի վատացնեն կամ շատ ծայրահեղականացնեն։ Մտածում եմ, որ ճիշտ կլինի, որ մասնագիտական հանրույթում նման հարցերը քննարկել եւ այո, մասնագիտական հանրույթի հետ ծնողների հանրույթը խոսի։ Ծնողների հանրույթը ներկա լինի, որտեղ ինքն ասպարող է այդ ծառայության, ինքը իր պահանջները ներկայացնի, ինքը իր ակնկալիքները ներկայացնի, նաեւ PC պատասխանատվությունը, որտեղ եթե ես եւ դուք նույնիսկ շատ լավ գործ ենք անում այդ երեխայի հետ, քանի այդ երեխան գտնվում է մեր աչքի առջև, երբ որ այս երեխան վերադառնում է տուն, ներեցեք, ես չգիտեմ ինչ հասկանում տանը, ինչով է դա եւ երեխայի մոտ երկատվածություն է առաջանում։ Ես կարող եմ ավելի բաց ու ավելի համագործակցող մեթոդով եմ սիրում աշխատել եւ երեխային սիրում եմ այս ամեն ինչի մեջ իր մասնակցությունը ապահովել, տանն ասում են նո, անկյուն նստի, խելոք նստի, ձայն չհանես եւ ինչ այս երեխամոց պիտի, հա, շարունակությունը պատկերացրել։ Մենակ չվերցնենք այն դեպքը, որ ճնշում կա մանկապարտեզում եւ լավ վերաբերմունք կամ քաջալերող վերաբերմունք ընտանիքում, կարալի հակառակը, չէ՞։ Մենք շատ ավելի շատ դեպքեր ունենք, երբ որ մանկապարտեզում քաջալերանք կա եւ ցավոք սրտի ընտանիքում ոչ միայն քաջալերանք չկա, այլ ճնշումը բռնություն կա։ Այս երեխեք ուղղակի մեղք են մեր այս երկատված մոտեցումների։ Ուրեմն պիտի այդ հանրույթը իրար հետ խոսի, որ միասնական ինչ-որ ընդունելի նվազագույն ստանդարտներ մշակի ու դա դառնա պարտադիր բոլորի համար։ Դա ինչպես եք պատկերացնում այդ հանրույթի ձևավորումը, այսինքն պետք է քաղաքականություն մշակողը զբաղվի, ով պետք է դա անի։ Ինքնակազմակերպվելու հարց է դա։ Մենք ինքնակազմակերպվել ենք, հանրույթը ստեղծված է եւ հենց 1000 ներողություն ես նախադասություն էլ ասեմ ու ձեզ տամ հնարավորություն ընդհանրապես առաջավոր փորձը ցույց է տալիս հետեւյալը։ Չափորոշիչների մշակումը ոչ թե պիտի մշակվեն ինչ-որ մեկի կաբինետում, ինչքան էլ բարձր տեղակայված լինի այդ կաբինետը, դա պիտի մշակվի մասնագիտական հանրույթի կողմից եւ դա դառնա նվազագույն չափորոշիչ բոլորի համար։ Անշուշտ ի վերջո պիտի գնա ֆորմալ ձևով հաստատվի համապատասխան կառույցի կողմից, բայց մշակումը չպիտի թելադրանք ունենա մեջը, մշակումը պիտի լինի որպես ներքևից պրակտիկայից եկող մի բան, որը շուրջը կոնսոլիդացված կարծիք կա, որտեղ մարդիկ երկար քննարկումներով եկել են այդ եզրակացության ու նոր դառնա դա չափանիշ։
Եթե թույլ կտակ երկու նախադասություններ ես ավելացնեմ, այո, Տիկին Խանգերդյանը իր շուրջ համախմբել է մի մեծ անկավարժական համայնք, որոնք իրենց ուժերով, իրենց փորձով կիսվում են, նպաստում են բոլորիս իրազեկմանը, վերապատրաստմանը, մասնագիտական ունակությունների եւ հմտությունների ամրապնդմանը եւ որակի բարձրացմանը։ Նույն գործով զբաղվում է նաեւ մեր նորաստեղծ ասոցիացիան, որի նպատակներից մեկը բարձր որակի վերապատրաստումներ եւ մշտական վերապատրաստումներ, սեմինարներ, քննարկումներ մասնագիտական կազմակերպել, որովհետեւ այո, վերջի վերջում այս ամենը արվում է մեր եւ մեր երեխաների համար, իմ, ձեր եւ մյուսների։ Ուղղակի մի բան կուզեմ ավելացնել, հորդորել բոլոր ծնողներին, հասկանալով ես ինքս լինելով 2 բալիկի ծնող եւ 90 բալիկի նույնպես ծնող կարելի ասել, խնդրում եմ ձեր երեխաների իրավունքները պաշտպանեք օրենքի շրջանակներում եւ սահմաններում։ Ես հասկանում եմ, որ սա այնպիսի սիտուացիա է, որ դուք պատասխան չեք ստացել, ծայրահեղ քայլի եք, բայց ես շատ վախենում եմ, որ սա կդառնա բացասական պրեցեդենտ, որ նորից եմ ասում, խոսքը մասնավորի եւ պետական մասնատման մասին չի, մենք գիտենք սարսափելի դեպքեր նաեւ տարբեր տեղերում կատարվող։ Դիմեք տնօրենին, դիմեք խմբավարին, դիմեք, խնդրեք, գնացեք, ներկա եղեք, բայց գաղտնա լսելը օրենքի հետ խնդիրներ կարող են լինել եւ ես որքանով որ տեղեկացված եմ, ոստիկանություն դրանով հնարավոր է դիմել, բայց դատարանում միշտ չի, որ կկարողանաք ձեր շահերը գաղտնալսումով պաշտպանել։ Դրա համար ամեն դեպքում ճիշտ է գործել օրենքի սահմաններում եւ ինչքան որ պետքա պաշտպանել ձեր երեխաների իրավունքները եւ երբևիցե ոչ միտեղ չլինեն նման իրադարձություններ, բայց նաեւ հարգենք եւ պաշտպանենք մասնագետների իրավունքները եւ օրենքը։ Ես ուզում եմ հենց այդ մասին անդրադառնալ։ Շատ հետաքրքիր է, որ մենք շատերս իրար նման ենք մտածում։ Հարգելի Վիկտորիա, ուրեմն դուք շատ քիչ օր եք տարել մանկապարտեզ ձեր երեխաներին եւ շատ արագ եք որոշել արդեն պարզել այնտեղ հարաբերությունները։ Ես նաև անհանգստանում եմ այն ներսի աշխատողի համար, որ աջակցել է ձեզ, որովհետև եթե ինքը իր կոլեկտիվի համար ցավում էր, ինքը առաջին հերթին պետք է ձեզ հանգստացներ եւ այդ ամենի մասին տեղեկացներ տնօրենին։ Եթե գործում է ներսից աջակցող չի եղել։ Դա պես էր գրված, որ ամեն դեպքում ձեզ ուզում եմ ծնողները մի քիչ համբերատար լինեն, այնպես չի, որ մենք մասնագետներս, այսպես ասած, անհանգստություններ չունենք ծնողական կրթության վերաբերյալ, չէ՞ որ շատ անգամ բերում են մանկապարտեզ այնպիսի ինքնասպասարկման թույլ կարողություններ ունեցող երեխաների, ինչի ենք մենք մտածում, որ միայն մանկապարտեզն է պատասխանատու ամեն ինչի համար։ Օրինակ 3 տարեկան երեխային բերում են մանկապարտեզ, ինքը չի կարողանում ինքնուրույն հանվել, սանհանգույցից օգտվել, գդալը բռնել, եւ ինչ ասենք մենք կարող ենք հասցնել, ասենք 30 երեխային նախկին թիվն եմ ասում, 2 աշխատակցով այդ բոլոր ինքնասպասարկման հմտությունները սովորեցնել, այսինքն ստեղ 2 ստեղ խնդիրներ են, որ պետք չի միայն ամեն ինչը նախադպրոցական հաստատության վրա գցել, միանգամից ասեմ, որ ես դեմ եմ այդ ձայնագրման, տեսանկարահանման process-ին, քան որ նա լրիվ այլ ուղղությամբ կտանի մեզ, ես կողմ եմ, որպեսզի տնօրենը եւ մեթոդիստը, եթե կան մեթոդիստներ մանկապարտեզներում, ականջները բաց եւ աչքերը բաց լինեն եւ իրենք անդադ պտտվեն մանկապարտեզում ամբողջ աշխատանքի process-ի ընթացքում։ Նաև պարբերաբար մանխորհուրդներ լինեն, ոչ թե մանխորհուրդներ են մեր իմացած են տարբերակով ձևական, առեալ խնդիր առաջացավ, հենց այդ պահին հավաքվեն, քննարկեն եւ գտնեն լուծումը, որպեսզի չկուտակվի եւ դառնա ինչ որ մեծ ձնագնդի։ Երբ որ առողջ մթնոլորտ է, առողջ քննարկումներ կան մանկապարտեզում, մասնագիտական աճի մասին մտածում են, ինքնակրթությամբ բոլորն են զբաղված։ Ծնողները իրենց
ամբողջ գործունեությունը թափանցիկ տեսնում են, մասնակցում են, այդ դուք կարող եք մանկապարտեզների էջեր մտնել, տեսնել, որ ինչպես են ծնողները բոլոր process-ներին, եւ կրթական, եւ ժամանցի, եւ նաեւ աջակցության տարբեր խնդիրներում մասնակցում եւ իրենց ներդրումը ունենում։ Եթե մենք չդարձանք երկկողմ իրար վստահող հանրույթ, մենք չենք կարող հաջողություն ունենալ ոչ ծնողները, ոչ մանկապարտեզը։ Մանկապարտեզը բաց պետք է լինի։ Ոչ թե բաց այն աշճանի, որ իր թերությունները ցուցադրի, այլ բաց իր հիմնական գործառույթը կատարելու համար։ Եվ ես Տիկին Անտոնյանի խոսքը շարունակեմ, սրանք մեր երեխաների կրթության եւ զարգացման չափորոշիչներն են 0-ից 6 տարեկան։ Ես ցավում եմ, բայց շատ մանկապարտեզներում եւ մանկական կենտրոններում տեղյակ չեն եւ չեն օգտագործում, չնայած մեր բազմաթիվ ջանքերին, բազմաթիվ վերապատրաստումներին, որ այս ձեռնարկը ստեղծվել է Տիկին Անտոնյան հենց այն ամենալիարժեք տարբերակով։ Այստեղ մասնակցել են եւ առողջապահության ոլորտը, եւ հոգեբաններ, եւ մանկավարժներ, եւ դասյարակներ առաջի օղակից, եւ ես ինքս անձամբ իմ գործընկերոջ հետ մասնակցել եմ չափորոշիչների վալիդացիա կոչվող գործառույթին։ Մենք գյուղերով ման ենք եկել, պտտվել ենք, գտել ենք մանկապարտեզ հաճախող, չհաճախող, գյուղական բնակավայրի, քաղաքային բնակավայրի, տղա, աղջիկ, մեծ գյուղ, մեծ քաղաք, փոքր գյուղ, փոքր քաղաք, այդքան ուսումնասիրությունները մենք տրամադրել ենք ամբողջ հանրապետությունից, մեզ նման շատ մարդիկ, նոր են ստեղծվել այս չափորոշիչները։ Տնօրենը ուսումնական տարվա սկզբին պարտավոր է ծնողների հետ կազմակերպել ոչ թե ծնողական ժողովներ, ժողով ասած հասկացություն մենք վերացրել ենք, այլ ծնողական հանդիպումներ, հաճելի, կարճ, եւ տարվա սկզբին ինքը պետք է տեղեկացնի, որ հարգելի ծնողներ կան այսպիսի չափորոշիչներ։ Մենք առաջնորդվում ենք երեխաների տարիքային չափորոշիչներով։ Սա ամենակարևոր փաստաթուղթն է, որ դուք իմանաք ինչ ակնկալիքներ պետք է ունենաք, մասնագետը ուղղորդվի այդ չափորոշիչների տված նպատակներով։ Այսինքն, եթե մենք մասնագետներ դեռևս չենք ճանաչում այս գիրքը, չենք օգտագործում, եւ էլի մեր կյանքը կապել են գեղեցիկ գրագրությունների, ինչ որ թղթաբանության հետ եւ չենք հասկանում մեր աշխատանքը որն է, այդ ժամանակը թրջում է։ Իսկ երեխան մեզ է սպասում, ինքը մեր ակտիվ գործողություններին է սպասում, ոչ թե գեղեցիկ լրացված պլաններին։ Այդ ժամանակը անցել է, մեր ժամանակներում այդպիսի բան չպետք է անենք այլևս։ Եվ նաև համաձայն եմ Տիկին Անտոնյանի ասած այն խոսքերին, որ ցանկացած փաստաթուղթ, որը ստեղծվում է նախադպրոցական առաջին օղակի համար, մանկապարտեզի համար կամ մանկական կենտրոնների դաստիարակների իրականացնելու համար, մեզ վերևից sense ուղղակի գալիս է որպես դատավճիռ։ Մեր մասնակցությունը, մեր մասնագիտական գիտելիքները, Հայաստանի ամբողջ մասնագիտական հանրույթի մասնակցությունը նախադպրոցական այս փաստաթղթերի մշակմանը, տեսեք վերջերս նաև եղավ արտաքին եւ ներքին գնահատման վերաբերյալ այդ փաստաթուղթը, կանոնադրությունը, այսինքն եթե նելի ենք շատ ապրեն, որ մասնակցել են ասոցիացիան ստեղծել են եւ կանոնադրության քննարկումներին մասնակցում են։ Նախարարություն դնում է հանրային քննարկման, մի 10 օր է այնտեղ ընդհանրապես տրամադրվում եւ ով է նստում մասնագետներից եւ կարդում եւ ինչ որ մտքեր է իր մեջ առաջանում եւ առաջարկություններ անում։ Այդպես չեն քննարկում։ Հավաքում են մասնագետներին, բոլորը ծանոթանում են եւ մտքերի գրոհ է սկսվում, նոր առաջանում են այդ գաղափարները, որտեղ մենք փորձ ունենք, մենք շատ թանկարժեք փորձ ունենք, այդ փորձը օգտագործեք, հարգելի պաշտոնյաներ, իսկ դուք արհամարհում եք կրթության առաջին օղակի, հանրակրթության առաջին օղակի ներուժը ամբողջ Հայաստանի մասշտաբով, իսկ Հայաստանը միայն Երևանը չէ, Հայաստանը այն բոլոր մարզերն են եւ հավատացեք մարզերում կան այնպիսի մանկապարտեզներ, որտեղ առանց որևէ ակնկալիքի երեխաներին երջանիկ կրթություն են ապահովում։ Մեր ունեցած հնարավորությունների սահմանում, մենք էլ բնություն ունենք, մենք էլ շատ լավ պայմաններ ունենք, որ քաղաքում չունեն։ Քաղաքում ասֆալտը ուղղակի սպանել է բոլորիս։ Մենք էլ դրական շատ կողմեր ունենք, բայց մեր ներուժը չի օգտագործում։
Ես չեմ ուզում, որ մեր այսպես այս հանդիպումը դառնա հերթականը, որ ինչ որ բան պատահեց եւ մեր երեխաներին նեղացրեցին եւ մենք անհանգստացանք, փակեցինք այս թեման եւ այս թեման նորից հավերժ փակվեց։ Մինչեւ հաջորդ դեպքը կամ թունավորումը կամ ինչ որ չգիտեմ ինչ վիճակը, եկեք դեմքով շրջվեք դեպի մանկապարտեզ։ Ես Ինչի մի անգամ հարց չի բարձրացվում, ինչու է Երևանի մանկապարտեզ հաճախող երեխաները անվճար են հաճախում, ես սնվում են 8000 դրամի, իսկ մարզերում սնվում են 4000 դրամի եւ ծնողը վճարում է։ Օրինակ սահմանամերձ մարզերում։ Եկեք մի հատ նստենք միասին, քննարկենք եւ մենք պարադիգմա կրթական հիմնադրամի աջակցությամբ ներկայացրել ենք ծրագիր համայնքային ապակենտրոնացված այդ քեմփ կազմակերպելու ուսուցչական համաժողով կազմակերպելու առումով հենց նախադպրոցական ոլորտի համար։ Հիմա Նելիենց հետ մասնավոր ոլորտ, պետական ոլորտ չկա մեր մեջ այդպիսի տարբերություն։ Մենք անդադ քննարկումներ ենք ունենալու եւ հրավիրելու ենք այն պաշտոնյաներին, ովքեր եթե գտնենք ով է պատասխանատու մեր ոլորտի համար, որովհետեւ այդպես է չեն կարող գտնել այդ մարդուն։ Դա նորմալ վիճակ չի, որ նախարարության նախադպրոցական բաժնում չկա մեկը, որ առաջնորդ լինի, որը գա դեպի մեզ, որը լսի մեզ։ Իրավիճակը պետք է փոխել եւ այս դառը տարին մենք ճանապարհենք, մոռանանք այն բոլոր դժվարությունները, բայց կյանք շարունակվում է, մենք այս երեխաների առաջ պատասխան ունենք տալու։ Մենք այլևս ասելու տարբերակ չունենք։ Շնորհակալություն Տիկին Խանգելյան, խնդրեմ Տիկին Անտոնյան։ Շատ կարճ մի կոմենտ եւ հաճույքով ծեսետ կխոսեի ժողովուրդ, որովհետեւ մենք ամփոփում ենք արդեն նույն խնդիրների շուրջ ենք աշխատում այսքան մարդ առանց իմանալու միմյանց, առանց ծանոթ լինելու։ Շնորհակալ եմ մեդիա կենտրոնին այս հնարավորության համար։ Այնուամենայնիվ, մենք այստեղ ենք եկել, թե ինչպես պիտի օգնենք ծնողին, ով մենակ է մնացել համակարգի ինստիտուցիոնալ կառույցի դժվարության առջև եւ հարց ունի լուծելու։ Երեխաները վնասվել են, չգիտեմ կհաստատվի չի հաստատվի դա դնենք մի կողմ, բայց նշում է տրամադրության անկումներ եւ ներողություն անտրամադրվածություն, անտրամադիր երեխաներ եւ իհարկե ինքը բավարարված չի ստացած ծառայությունով։ Ճանապարհ համար 1 վստահ եմ ծնողը մտածած կլինի փոխել մանկապարտեզը։ Բայց ուրիշ երեխաների հետ կարող է նույն բանը տեղի ունենալ, հա, գուցե արդեն ըստ այդմ այդ երեխաները այլևս չեն ընկնի այդ տհաճ վիճակի մեջ, բայց ուրիշ երեխաների նույն բանը սպառնում է, եթե բան չփոխենք։ Ես ուրախ եմ տեսնել, որ կան չափորոշիչներ, ներողություն, շատ լավ է, որ կան չափորոշիչներ, բայց ոնց հասկանում ենք, շակված, որոնք կիրառման մեջ դնող է պետք, եւ դրանցից դասեր քաղող է պետք, եւ դրանց բարելավող է պետք, պահանջները շարունակում է պրակտիկան ավելի հետ լինել, քան չափորոշիչը, ինչը շատ տխուր է։ Մոբիլ հասարակության մեջ չափորոշիչները համարյա ամեն տարի վերանայվում են, այսինքն քանի որ հասարակության մեջ պահանջները ավելի են մեծանում, հա, ըստ այդմ նվազագույն չափորոշիչը դառնում է մի քիչ ավելի քանացած տարի է, մի քիչ ավելի առաջընթաց եւ ավելի մեծ պահանջներով կան նախորդ տարի։ 18 թվականին արդեն վերանայվել է Տիկին Անտոնյան։ Նայ, պարբերաբար ինքը ուզում է վերանայել, այսինքն եթե գնա առաջ, ինչ-որ մեծապես, այդ դեպքում իհարկե կարիք կունենանք, ստիպված կլինենք վերանայել չափորոշիչը։ Իսկ մենք հիմա խոսում ենք մի բանի մասին, որ կան չափորոշիչներ, որոնք կիրառված չեն, պարտադիր չեն լիցենզիայի համար եւ պարտադրված չեն։ Մի խնդրանք ձեզ, որ գուցե ճիշտ կլինեն նաեւ ունենալ ուղեցույց մեթոդական, ինչպես կյանքի կոչել չափորոշիչները, որտեղ չափորոշիչը կարգացողը միշտ չէ որ կարողանում է ձեր ուզած ձևով մեկնաբանել, թե դա ինչ է նշանակում։ Ես դա լավ գիտեմ մեր մասնագիտության չափորոշիչներից, ես դա լավ գիտեմ սոցիալական ծառայությունների ընդհանուր լայն լրացված չափորոշիչներից, բայց դա շատ ճիշտ է նաև այս նախակրթական ծառայությունների համար։ Իսկ դա մասնագետներին օգնող բան կլիներ, եթե մշակվեր ինչպես օգտվել, ինչպես կիրառել չափորոշիչները, հա, մեթոդական ուղեցույց ստեղծված ստանդարտ ինչպես ոչ թե ուղեցույց, այլ պարբերաբար քննարկումներ, որովհետև ուղեցույցը կարող են չկարդալ Տիկին Անտոնյան, բայց երբ որ մենք պարբերաբար քննարկում ենք, իսկ չափորոշիչը մեկ անգամ կարդալու համար չէ։ Ինքը աշխատանքային գիրք է, անդադ պետք է ծանոթանալ։ Իսկ երբ որ թիմը անդադ քննարկում է,
անդադ տարբեր ոլորտներ, տարբեր մասեր է քննարկում, արդեն աշխատելը հեշտ է լինում։ Իսկ ուղեցույցը ինքը տեղով ուղեցույց է, այնքան հեշտ, այնքան մատչելի, շատ հասանելի ցանկացած մանկավարժի։ Ուղղակի ծանոթանալ է պետք եւ աշխատել։ Որ ձևով եթե ասում եք այդքան գրագրություն են անում մարդիկ, երկու բառ ու մասնագետների մասով ասեմ։ Եթե եւ դպրոցի մասնագետները եւ հավանաբար մանկապարտեզին ինչ որ շատ ծանրաբերված են գրառումներ անելով, որոնք որևէ մեկը չի կարդում, չգիտես ինչի համար արվում, որևէ մեկը չի օգնում, բայց ժամանակ տանելու։ Գուցե եւ պարտադիր պահանջների մեջ է, բան չեմ ասել, բայց եթե այդ պարտադիր պահանջների մեջ դրվեր նաեւ չափորոշիչների քննարկում, չափորոշիչների շուրջ աշխատ պրակտիկ, հայ պրակտիկան դա ոնց է, շոշափել, այդ ինչ է իրենից ներկայացնում։ Կարևորը Այնուամենայնիվ խոսում ենք ծառայությունից դժգոհ ծնողին ինչպես օգնելու հարցի մասին։ Ես մտածում եմ, որ այստեղ չափորոշիչների մասը, այն մասը, որը վերաբերվում է ծնողների հետ աշխատանքի մոտեցումներին, իրաց հետ քննարկում, ծնողը ոնց պետք է ծանոթանան ներքին ընթացակարգերի մասին, աշխատանքը ոնց է կազմակերպում, ինչ է արվում, շենքը տեսավ, պապին, աշխատանը տեսավ, երեխեքի քննելու տեղը տեսավ եւ այլն։ Բովանդակությանը ոնց պետք է ծանոթանան։ Այ եթե մանկապարտեզի ղեկավարությունը, չգիտեմ, մեթոդական մասի պատասխանատուն կամ հենց մասնագետները խմբի, որ շփում են ամենօրյա ռեժիմով ծնողների հետ, գտնեն այդ ձևը, թե ինչպես մեկնաբանել, ոնց ծնողին ներգրավել իրենց, այսինքն ոնց ծնողը իրազեկված լինի, ներսում ինչ ձևով է աշխատանքը արվում, ոչ թե մեթոդը, այլ ուր է տանում, ինչ հաջողություններ ունի երեխան եւ դրանում ինչ կարիք ունեն։ Հաղորդակցում է պետք, մասնագետ եւ ծնող։ Ու նաեւ ծնողին պետք է պարտավոր է մանկապարտեզի տնօրենը պայմանագիրը կնքելուց առաջ, պայմանագրին կցի attachment, այդպես լրացված, որտեղ նկարագրված լինի, եթե ինչ որ մի բան այնպես չի, ծնողը ինչ մեթոդներ ունի օգտվելու։ Ինչպես ինքը կարող է հարցը բարձրացնել, ում զանգ տա, եթե խնդիր կա, ում զանգ տա, եթե պրոբլեմ ունի, հարցի տիպից կախված, եթե ասենք երեխան էսեկտեիլատեցիկ է, պարզալուց է դասիլատին ապրել, բայց եթե երեխայի հանդեպ վերաբերմունքը ծնողին չի բավարարում, ինքը ուր կարող է դիմել, ում կարող է դիմել այդ հարցը, այսինքն բողոքարկման թափանցիկ մեխանիզմը պետք դնել, ընդ որում պայմանագիրն է կցել, պայմանագրին կցել, որտեղ ծնողը, հետաքրքրված ծնողը հաստատ կարող է նայել, ասել, ահա էսի գրած, այսինքն մինչև այս մեթոդին լսել, գաղտնալսել, որը էթիկական հարցեր առաջացնում, միանշանակ, իրավականը չեմ կարող ասել, իրավաբան չեմ, բայց հաստատ էթիկական խնդիրները, դրանից հետո շատ դժվար է փող վստահող պայմաններում աշխատել։ Ինչպես նպատակը պիտի լինի ծնող դաստիարակ երեխա այդ եռանկյունի փող վստահող հարաբերությունների ձևով, այդտեղ է որ կառուցողական բան կծնվի։ Մնացած բոլոր դեպքերում կամ ես եմ ձեզ մեղադրելու, որովհետեւ ես ավելի պերճախոս եմ, կամ դուք եք ինձ մեղադրելու, որտեղ հակառակ պատկերն է։ Սա այդ ծեր սպիտակ, այդ անմաստ ինչ որ կոնֆլիկտ, մրցակցություն, դրա կարիքը չկա։ Փոխարենը պետք է համագործակցել։ Ծնողի հետ պետք է ուղղակի համագործակցել։ Ու ծնողը պետք է անպայման ներկայացնել, թե մեր կառույցի հետ ոնց է պետք աշխատել։ Մեզ մոտ, ես էլ ավելացնեմ ու ավարտեմ, մեզ մոտ մենք խնդրում ենք, որ ծնողները մասնակցեն։ Մենք խնդրում ենք, որովհետև այնքան բան ունենք ծնողին ասելու, թե ոնց փոխի իր վերաբերմունքը, որ երեխան իրան այսպես չզգա, այսպես օտարացած չզգա, այսպես դեպրիվացած չզգա եւ այլն։ Դրա թեթև տեսակները սովորական ընտանիքներում են։ Իմ դեպքերը ծանրն են, բան չեմ ասել, բայց դրա տարբեր դրսևորումները սովորական իրավիճակում են։ Այնպես որ ամենալավ ձևը ուղղակի, բայց մարդկային, բայց կոմպետենտ հաղորդակցություն ապահովելն է։ Կառույցը պիտի անբանալ դա ապահովի, դա իր պարտականությունն է։ Իսկ այն ծնողները, որոնք ակտիվ չեն կարող փնտրել, չեն կարող գտնել ինֆորմացիան կամ չեն կարևորել նույնիսկ եթե իրաց երեխան ճնշված ատում գալիս եւ այլն, ամեն մի կառույց պետք է ունենա, կարծում եմ, պատասխանատու, մեր մասնագիտության լեզվում կոչվում է սոցիալական աշխատող։ Կառույցը կարող է պատասխանատու առանձնացնել ընտանիքների հետ կապերի ապահովման համար, ընտանիքների հետ աշխատանքի համար։ Ու դա տարբեր է երեխանին սովորի, այդ աշխատանքը լրիվ ուրիշ ոլորտում է, այդ ծնողի մասնակցության ապահովումը, այդ ծնողի քաջալերումը, եթե քաջալերանքի կարիք կա, եւ հակառակը ծնողի ամբիցիաների նվազեցումը, երբ որ զգում ես, որ դա այնքան էլ հավասարակշռված չի։ Մի խոսքով եղանկյունի սարքելը փրկություն կլիներ։
Ես կոնկրետ առաջարկ անեմ ներողություն Լիլիթ ջան, մենք նախաձեռնել ենք ծնողական մեծ հանդիպում, ժողով չենք ասում, որտեղ մենք այդ բառը չենք օգտագործում։ Մենք կհրավիրենք բաց հայտարարությամբ կդնենք, ինքը մեր խմբում արդեն դրված է, կհրավիրենք ծնողների, ովքեր ցանկանում են, եւ կներկայացնենք չափորոշիչներ եւ շատ հարցեր միասին կքննարկենք եւ կներկայացնենք ծնողների հետ համագործակցության մեր խմբի մանկապարտեզների փորձը։ Եվ նաև մի բան էլ ավելացնեմ, ես ընդհանրապես ընդունում եմ, որ ցանկացած ձեռնարկ, որ ստեղծվում է մանկապարտեզի մանկավարժների համար, պետք է անցնի մասնագետների, առաջին օղակի դաստիարակների, ամենակարևոր շարժիչ ուժն են իրենք, փորձաքննությունը, մասնակցությունը, ծանոթանան ձեռնարկին, նոր հրատարակվի, որովհետև մենք շատ ձեռնարկներ ունենք, այդ թվում նաև Կրթության ազգային ինստիտուտի ստեղծած ձեռնարկները, որոնք քննության չեն դիմանում, որովհետև կոնկրետ սևագործ բանվորներին մեզ հաշվի չեն առել, մեր փորձը երեխաների հետ։ Այս սա շատ մեծ խնդիր է, որ ապագայում նորից չսկսի այս process-ը։ Հիմա այ կոնկրետ առաջարկի շուրջ, հարգելի ծնողներ, մտածեք, օգնեք մեզ, համագործակցեք, սկսեք վստահել, պահանջել եւ վստահել։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, եթե այլ լրացումներ չկան, ամփոփենք, շատ շնորհակալ եմ հետաքրքիր ու արդյունավետ քննարկման համար, կարծում եմ բավական արդյունավետ էր այն ծնողների համար, ովքեր իսկապես չգիտեին, հա, այս պարագայում ինչպես պետք է վարվել։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը անցկացրեց առցանց քննարկում բռնության դեպք մանկապարտեզում, ինչպես կանխարգելել թեմայով։ Մեր բանախոսներն էին Միրա Անտոնյան, Հովի երեխաների աջակցության կենտրոնի ղեկավար, Վիկտորիա Ռստակյան, մեր բակ մանկապարտեզ հաճախող երեխայի ծնող, Փարանձեմ Խանգելդյան, Նոյեմբերյանի թիվ 2 մանկապարտեզի տնօրեն եւ Նելի Խաչատրյան, Ինդիգամի զարգացման կենտրոնի համահիմնադիր, հոգեբան, մանկավարժ, մասնավոր նախադպրոցական հաստատությունների ասոցիացիայի հիմնադիր խորհրդի անդամ։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ։ Հուսով ենք այստեղ հնչեցված խորհուրդները, դիտարկումները կյանքի կկոչվեն։ Հաջողություն։ Absolutely.